ալան մի քիչ շատ չի հան երևակայում։ Դուրս կանեմ, չեմ անի, կապրեք ստեղ, չեք ապրի։ Հիմա ինչ պետք է սենց մի տարի դիմանանք։ Չի դու ուրիշ տարբերակ ունես։ Ոբշես հանրակացարան ո՞ւմ է պետք։ Ասենք, սրա տեղը կարար մի հատ նորմալ հյուրանոց լիներ։ Մենք էլ կապրենք ու ոչ մեկ դուրս չեր անի։ Հյուրանոցը վճարովի է։ Դե լավ, այդքան թանկ չի, որ չկարողանանք մեզ թույլ տանք։ Ես օրինակ չեմ կարա։ Ժողովուրդ տիկին Լալա շատ բան չի ուզում։ Ուղղակի կարգ ու կանոն։ Ախպեր, Լալայի ուզած կարգ ու կանոնը մեր տարիքում մեռնելուն հավասար բան է։ Չենք կարա իրար հետ շփվենք։ Ժամը 10-ին քնենք, իրիկունը դուրս չգանք։ Մի ընկեր կամ ընկերուհի հյուր չբերենք։ Իրականում տիկին Լալան սխալ բան չի ասում, ընդամենը կարգ ու կանոն։ Որովհետև եթե այդ կարգ ու կանոնը չպահենք, Աստված գիտի, թե այս հանրակացարանը ինչի կվերածվի։ Ես առաջարկում եմ գնալ ու ճիշտը պատմել։ Հաստատ մեզ կհասկանա։ Այդքան էլ վստահ չեմ էստեր։ Չէ, ժողովուրդ, չէ։ Բոլորով գնալը հաստատ սխալ է։ Արեք դու, մեկ էլ դու։ Կերնեք գնաք երկուսով կխոսակ։ Բայց ինչի՞ մենք։ Հա, ինչի՞ մենք։ Դե հələ պատկերացրեք, ասենք ես ու ինքը գնանք։ Իր հայացքից ի սկզբանե երևում է, որ ինքը մեզ չի սիրում։ Աղջիկները մի երկու բաժակ կխմեն, տրամադրությունները կբարձրանա, ցերեկվա դեպքը կմոռացվի։ Այ այս արդեն սխալ է։ Բայց այդտեղ ներս է մտնում այս տղեն ու ասում է. Աղջիկին Լալա, Լիլիթը հիվանդ չի։ Լիլիթը ուղղակի մի քիչ ավել էր խմել, քննած էր մնացել, այդքան բան։ Ու ես կասեմ։ Տիկին Լալա, դուք էլ եք ջահել եղել, չէ՞, հաստատ գիտեք ինչ է նշանակում շատ սիմպո տղեկի այդ ժամանակ անցկացնելը։ Չէ, ես օպերացիան ձախողվելու եմ։ Միակ ելքը էստեր գտա սրտի և արեք խաղաղասերի միջամտությունն է։ Բարև ձեզ։ Դուրը թակել ընդունված, չի՞։ Երեխեք, արդեն խոսել եք Լալայի հետ։ Չէ, ճիշտ ասած մտածում ենք ինչ անենք։ Մի ձգձգեք, ինչքան շատ ձգձգեք, այդքան շատ է ձեր հետ թարսվելու։ Այդ մի ամիս առաջ մի աղջիկ իրան էսպես պահեց, երկու շաբաթով փակեց կարանտինի տակ ու բաց չէր թողնում։ Երկու շաբաթ։ Երեխեք, խոսեք հետը։ Ու ես ձեզ սրա մասին ոչինչ չեմ ասել։ Եղավ։ Պետք է մտածել ինչ անենք։ Ինչքան էլ աբսուրդ է, բայց Էդոյի ասածը ճիշտ է։ Միակ տարբերակը, որ ես ու Էստերը խոսենք Տիկին Լալայի հետ։ Եթե դու իսկապես այդպես ես կարծում, ուրեմն ես կգամ քեզ հետ։ Վերջ, դե որոշված է։ Ուրեմն դուք գնացեք, ես էլ գամ տրան մոտ սպասեմ, ամեն դեպքում կարող է բան պետք լինի։ Եկեք։ Հա, ես էլ գամ։ Չէ, այդքանով գնալը անիմաստ է։ Ես։ Դու երեք այնտեղ ես, չէ՞ որ իզնի ժամը իր հարցնում։ Ես ժամ չէի հարցնում, բայց էական չի։ Ավտոյի հետ պրոբլեմ կա։ Ասում եի, չէ՞ ես քեզ ախեր։ Ավտոյի հետ ամեն ինչ նորմալ է։ Աշխատանք եմ ման գալիս, կարողա ձեր մոտ տեղ լինի։ Հա, կարաս աշխատես։ Բայց գոնե գործից գլուխ հանում ես։ Հա, հանում եմ։ Համել աշխատող կա, չէ՞, իրար կօգնենք կաշխատենք էլի։ Այսօր ոնց որ հատուկ բոլորը դիմացած լինեք, որ ես աշխատողից գործից հանել եմ։ Այսինքն։ Այսինքն ես այսօր աշխատողից գործից հանում եմ, միանգամից երկու հոգի գալիս են, որ ընդունվեն աշխատանքի։ Էլա մի հոգո էլ այսօր եմ ընդունել։ Հա։ Շեֆ ջան, այդ ավտոյի հետ պրոբլեմ չկա, սա քանդե հավաքել են տոշնի։ Շավարժ ծանոթացի, նապարնիկը տա։ Անունը Արսեն։ Էդի շուտ գտար շեֆ ջան, ես էլ ասի միջև դու նոր մարդ կդես։ Լավ։ Երբանից կարաս աշխատես։ Հենց այսօրվանից։ Ահա, շատ լավ է։ Արի, արի Արսեն ջան, արի սաղ ցույց կտա։ Գնացեք, գնացեք, օրո տղեք, տղեք։ Իս գործի առավելությունը գիտեք որն է։ Տեղն է, տեղը։ Լավ, գնացեք, գնացեք այնտեղ աշխատեք։ Արի, արի։
Ալիլ, հա, հասկացա, հանգստացի, հիմա փորձում ենք ամեն ինչ կարգավորել, լավ։ Կամիլ, ես չեմ կարա 3-որ դասի չգնամ, չես հասկանում, ո՞նց կարամ բացակայեմ, դրանք առաջին օրերն են։ Հասկանում եմ։ Սոված եմ, Կամիլ։ Հա, Ալիլ, սպասի, ինչ-որ մի բան կանենք, լավ։ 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 Դրա համար պետք է քիչ խմեր։ Հա, բայց մենք բոլորս էինք խմել, չէ՞։ Դե հա։ Ու ես ինձ երեք լավ էի զգում շատ։ Վատ չէր երևի, չէ՞։ Լուրջ։ Երեք հեշտ ենց տպավորություն չէր։ Դե հա։ Հա, բոլորի մոտ ցույց չէի տա։ Իմ հետ կարաս ձևականություններ չանես։ Լրիվ անկեղծ լինես։ Ես քեզ կհասկանամ։ Դու էր չեն լցրել քնաբեր։ Ի՞նչ քնաբեր։ Արեկը չեր անի տենց բան, ինքը խելոք է, բարի է, Էդոն էլ չեր անի, փնփնտանը, բայց մեկը չեր անի, իսկ դու… Նա տենքոմ տալ այդ դանակը, այսը կասան, հա։ Ո՞վ ես դու։ Ինչ-որ բան կա քո մեջ։ Լիքը ատելություն քո նկատմամբ։ Չպատճառաբանված ատելությունը թաքնված սերն է, գիտե՞ս։ Իսկ ես դեռ կպարզեմ։ Կպարզեմ ով արել էդ։ Մերևի մտացում ես գնամ ընկերոջս, ասամ գա սրա գլուխը ջարդի, չէ։ Հետաքրքիր է։ Դենա սիրոք ընկերը, մի՞թե չէ։ Այ, որ ես էլ անեմ, պտի աշխատի։ Ես ախոտտում։ Այդ չէ աղպերը, բասի։ Աղպերը, աղպերը, դե չես մի շապատ առանց աղթոյի եմ այդ աղթոր։ Ես քո աղթոն, ա։ Հա, բանուն ես, մի ամիսը ստեղ աղթո բերող չկա։ Ինչի՞։ Ես վերջի խադավիկս գործից ընդհանրապես գլուխ չեր հանում։ Այն վերջի պաժարից հետո էլ հասկացա, որ անիմաստ է դրան պահել ու գործից հանեցի։ Պաժար։ Հապա գիտես, ես գարաժի դեմ ինչ կրակ էր բարձացել։ Տվեք, եթե երկու շաբաթվա մեջ այդտեղ հաճախոր չեկավ, ես օբյեկտս փակում եմ, գնամ դես ռեստորանից բանից մի բան բացեմ էլի։ Ես բոքսերից հետո ռեստորան։ Հա։ Դու սարքելուց ո՞նց ես։ Դե ծվածեղ, մեկ-մեկ էլ ժայթ։ Դե ես էլ սալատա բանը։ Ահա, դու կլնես շեֆ խոհարարը, դու էլ կլնես շեֆ խոհարարի օգնականը։ Ընտիր նախաճաշներ կտանք, ինչ վատա որ։ Գիտեմ։ Իսկ կարող է արդեն սպանել Արեգին ու Էսթերին։ Գիտես, կարող է հակառակն աղել։ Հա։ Կարող է Արեգին ու Էսթերին սպանել Լալային։ Հա, կարող է իրենք են Լալային սպանել։ Դու այդ երկուսին տենց անմեղ աչքով մի նայ, ասենք մենակ Արեգը 4 հատ դատվածություն ունի։ Տեղյակ ես գոնե։ Ինչ։ Նալավ կատակ եմ անում հանգստացի։ Բայց իրոք ես բանությունը ինչ-որ տարօրինակ արդեն։ Ես չեմ հասկանում, ոնց է հնարավոր այդքան անտարբեր լինել սեփական մոր նկատմամբ։ Այնքան բան կա այս աշխարհում, որ դու դեռ չես տեսել։ Ես եկա այս հանակացարան հույսով, որ բացի տանիքից նաև ընկերներ կգտնեմ ու գտա Լիլիթն ու Կամիլան դարձան երկու օրում ինձ ամենահարազատ մարդիկ։ Հասկանում եմ։ Տիկին Լալա, խնդրում եմ ինձ մենակության գիրկը մի թողեք նորից։ Հասկանում եմ։ Ոչինչ, Էսթեր ջան, մի հուսվի։
Տիկին Լալան ստիպված է ճիշտ որոշում էր կայացնել ու աչք չփակել կատարվածի վրա։ Իհարկե, ես չեմ կարող ավելին պահանջել։ Դե, մենք գնանք մեր իրերը հավաքենք, Տիկին Լալա։ Հաջողություն, Տիկին Լալա։ Կներեք անհանգստության համար։ Մի շանս։ Ընդամենը։ Մենակ նրա համար, որ էստերը չկործին էին ինչ որ գտելը։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ ենք շատ, Տիկին Լալա։ Գնաց։ Բայց շատ ապաշնորեք է, շատ։ Ես խաղալ չգիտեմ։ Չնայած ավելի վատ դերասանական խաղեր ենք տեսել։ Մեր կյանքում։ Ապաշնորներ, Տիկին Լալա, չէ մի բոզեր։ Եթե էստերը չլիներ, մեր մոտ ոչ մի բան չէր ստացվի։ Ասենք հա, ես ու Կամիլան էլ տեսանք, ինչ թույն էիր լացում։ Հայրիկ, ես զարմանում եմ, ո՞նց ստացվեց տենց համոզել։ Շատ տպավորիչ էր։ Լուրջ եմ ասում, ստեղից ոչ-ոք չէր կարա տենց խաղար։ Բայց ես չէի խաղում, ես իսկապես ուզվել էի, անկեղծ էի։ Լուրջ, դու իսկականից անկեղծ լացում էիր Տիկին Լալայի մոտ։ Ուհ, ինքը հարցրեց, ես իրան ճիշտը պատասխանեցի։ Այսինքն դու կյանքում մենակ ես եղել ու ոչ պեկի չես ունեցել։ Հիմա արդեն չէ, հիմա Կամիլան ու Լիլիթը կան իմ կյանքում։ Լավ էստեր, արի գնանք, Լիլիթը սպասում է։ Սուս է դանակը ինչ ես անում։ Էջ ես ու Կամիլի ֆուտբոլ ենք խաղում սրանով։ Դուք գիտեիք, որ էստերը այս տարիքում այդքան դժվարություններ է տեսել։ Չէ, չգիտենք, ու ինչներիս էր պետք, կամ քո ինչին ա պետք։ Սիրահարվել ա։ Լուրջ։ Չէ, չէ, ուղղակի տխուր ա, որ մարդ ես տարիքում այդքան դժվարություններ ա տեսել։ Արա լավ, մի քիչ էլ մեր խնդիրների մասին մտածի էլի։ Օպա։ Պաստոր այստեղ ես, հա, աշխատում։ Հա, հանրակացարանին կպածավ, ինչ-որ բան որ լինի, առակ կհասնեմ։ Մենակ ես։ Չէ, հետս մի հատ աշխատող կա մեկ էլ տերը։ Բա ովքեր են։ Դե մարդիկ են էլի։ Բարձա։ Կամիլային տեսել ես։ Չէ դեռ, բայց լավ կլինի դու գնաս, որ մեզ հանկարծ չտեսնեն իրար հետ։ Լսի, դու գոնե պատկերացնում ես, ես ինչքան եմ անհանգստանում։ Դու պատկերացնում ես, ինչ կլինի, եթե մեզ իրար հետ տեսնեն։ Բարև ձեզ, ինչ պրոբլեմ ա։ Ինչ։ Ասում եմ, ինչ հարցով ես բերել Սիրունին։ Տնորենս է։ Հա։ Ձեն էր գալիս, ասեցի մի հատ բերեմ ստուգեմ։ Չէ, սի մնաց։ Բայց մի երկու րոպեվա գործ անա, այ գնամ։ Չէ, ցավը տանեմ, չի լինի, նայ քանի հատ ավտո կա։ Ընց երկու րոպեի հարցով լիքը կա, հերթ ա, ցավը տանեմ։ Այսօր գնա երկու օրից արի։ Չես ասել, որ հերթ ա։ Հա, հա, հերթ ա, շատ ավտո կա։ Երկու օրից, հա։ Լավ։ Բայց ինչի՞ չնայեցինք, իրոք երկու րոպեի հարց էր։ Չգիտես, էլի փող աշխատելու ձևերը չգիտես։ Հիմա երկու րոպեում որ նայր, երկու կոպեկ էլ պիտի փող վերցնել կամ ընդհանրապես չվերցնել։ Այ որ երկու օրից գա, այդ ժամանակ կտենա, որ ավտոյի վրա գործ է արվել, ժամանակ է ծախսվել ու կիմանա, որ մենք պարապ չենք։ Հա, բայց պարապ կանգնած ենք։ Այդ մենք գիտենք, որ պարապ ենք։ Ան հետինը տուր ա։ Հա՞։ Նա պարնի կտելի։ Հա, գնացել է բերերի։ Ես մեր սա սովից կմեռամ ու երազանքներից չեմ հասնի, ապրեք շատ։ Ինչ երազանքներ ունես։ Նորացում կը ծիծաղես։ Երբեք։ Ես երբեք ուրիշի երազանքների վրա չեմ ծիծաղում։ Լավ էլ ես թեր, դու երբեք չես ծիծաղում։
մի չափազանցրա։ Իրականում ես ներքուս շատ ուրախ մարդ եմ։ Մի օր աչքս տեսնի, էլի։ Կտեսնի։ Ես ինձ երեք լավ էի սկում շատ։ Ոչ չէ երևի, չէ՞։ Իմ հետ կարաս ձևականություններ չանես։ Ու լրիվ անկեղծ լինես։ Ես քեզ կհասկանամ։ Դու էր չէ՞ լցրել քնաբեր։ Ինչ-որ բան կա կոմոց։ Լիքա ատելություն քո նկատմամբ։ Չպատճառաբանված ատելությունը թաքնված սերն է։ Գիտեիր։ Ճիշտ եմ, չէ՞ ասում, Կամիլ։ Չէիր լսում, որ այսքան խոսում էի։ Չէ, կներեք, մտքերով էի։ Ինչ-որ մի բան քեզ անհանգստացնում, ա՞։ Չէ, ամեն ինչ լավ է, ապրեք։ Կարող ա՞ս սոսն անեղացրել։ Սոսը։ Ինչի՞ ենց ինքը։ Դե դուք մի պահ առանձին էիք, ինձ թվաց, որ չէ։ Ոչ մի առանձնատուկ բան չի եղել։ Ինչ լավ ա։ Որովհետև վերեք երեկոյան ես իմ սոսի մեջ հատուկ ցկողականություն զգացի։ Այսինքն, դա չգիտեմ, չեմ կարա բացատրեմ, թե այդ որն ա, բայց օրինակ, երբ որ կայծակը խփում ա կամ հոսանքը տալիս ա, դրա պես մի բան է։ Հավատա, ոչ հոսանքի խփելն է հաճելի, ոչ էլ կայծակի։ Ոայ, ես թեր, ես ուղղակի փոխաբերական իմաստով էի ասում, բայց իրոք ինչ-որ բան զգացինք։ Ցավում եմ։ Ինչի՞։ Որովհետև հիմարի մեկն է։ Բա ասում ես բան չի եղել։ Հա, էլի որ, բան չի եղել։ Ուղղակի իրա տեսակը առաջին հայացքից արդեն պարզ է ինձ։ Լավ, երեխեք, ես պիտի դուրս գամ։ Դե դուր ես գնում։ Կարևոր հանդիպման եմ։ Չես կարծում, որ ես Կամիլան ինչ-որ բան ա թաքցնում։ Օրինակ ինչ։ Օրինակ այն, որ ընկեր ունի, հաստատ։ Սոսն էլ էր ասում, որ ընկեր ունի։ Սոսի ինչ գործնա։ Դե մարդը նկատել ա, ասել ա ուղղակի այդքան բան։ Իսկ այդ մարդը նկատել ա միջև քո խմել անջատվելը, թե դրանից հետո։ Ես թեր գիտես, չէ՞, որ ուզում ես լավ էլ կարողանում ես թարախ լինել։ Քանի հոգով եք լինելու։ Ես ու ներքին ձայնս։ Երկու հոգու համար շատ չի։ Քո համար մեկ չի։ Չէ, ուղղակի մտածում եմ, մյուս հաճախորդները սովաշ չմնան։ Շաբո։ Ես ինչ ես ակել։ Ինչ կա։ Հայ սովաշ չես։ Չէ, չէ, ժամանակ չունեմ, գնացի հորդ մոտ, հիմա եկա ստեղ, հետո գնալու եմ գործի։ Ինչ գործ, քո գործը հերս չի։ Սիկանի դու ստեղ ես, իմ գործը դու ես, մեկ էլ այդ բոքսերը։ Երեկվանից գործի եմ ընդում։ Փոխանակի շնորհակալություն հայտնես ծիծաղում ես։ Հետո հերս կասի շնորհակալություն։ Հա։ Ներսի ինչ կա, նորմալ ա սա։ Դե ինչ որ արտասովոր բան դեռևս չկա, ընթացքի մեջ ա։ Նայ։ Ամեն քայլդ ինձ հետ համաձայնեցնում ես, հիմարություններ չանես։ Բայց կարող ա մի քիչ ձգձգվի։ Ինչի՞։ Դե, հնդոր տարածքն եմ ուսումնասիրում, մարդկանց։ Սի, կարող ա սիրահարվել ես։ Սիրահարվել ես։ Շաբո։ Երկու օրվա մեջ ինչ պետք ա սիրահարվեմ։ Ինչ ես խոսում։ Նայ։ Ոչ մի սիրահարվել, այտենց հիմարություններ չանես, այդ գործին խանգարելու ա։ Լավ, մի խոսքով։ Շաբո ջան, ես գնացի, հաշիվը կփակես։ Հաշիվը։ Ինքը Վանաձորից։ Փախել է տնից։ Ինչը արդեն լավ չի։ Իմ դուրը հեշտ չի գալիս։ Ես Էսթերն եմ։ Ինքը որփա։ Վերջին տվյալներով Եվրոպայում բարեկամ ունի հերո, բայց հետը չի շփվում։ Էլի կասկածելի է։ Շիրոպե պապ, դու ո՞նց ես աղջիկների տվյալները հանելիս, երբ։ Առավոտը, բայց հետ կապ չունի։
Դու լենս պատմի, ինչ կասկածելի բան ես տեսել, ով կա, որ մտածում ես ավելորդ այդտեղ։ Դե, երկու օր այն չընտեղ եմ։ Երկու օրը շատ երկար ժամանակա, դու պետք է արագ գործես, Կամիլա, մի հատ էստերին ստուգի, չի կարա մարդ այդքան միայնակ լինի, հաստատ տվյալները կեղծվել են։ Ոյ, չէ, պապ, էստերը հաստատ չի, ես վստահ եմ։ Սխալ համար մեկ, երբեք ոչ մեկին չվստահ ես, լսում ես։ Ես կար ժամանակատվածում դու չես կարա ինչ-որ մեկին վստահ ես։ Չէ, եթե դու այսպես ես գործելու, հաստատ այդտեղ քո տեղը չի։ Դու պետքա տուն գաս։ Պապա, լավ էլի։ Շատ վտանգավոր է։ Չէ, Կամիլ, դու կմնաս տանը, էլ չես գնա։ Չէ, պապ, ես գնալու եմ։ Ես արդեն սկսել եմ գործը։ Ու պետքա մինչև վերջ անեմ։ Վարդանի աղջիկը ճանապարհի կեսից չի կանգնում, չէ՞։ Ես կստուգեմ, Էսթերին էլ Լիլիթին էլ, առաջինը հենց իրենցից կսկսեմ, թեև կարծում էի, որ Արտուշի ուղարկած մարդը պետք է տղա լինի։ Չէ, պարտադիր չի, որ տղամարդ լինի, հավատա ինձ, պարտադիր չի, կարա նենց մարդ լինի, ում ամենաքիչն ես կասկածում, հավատա ինձ, այդպես է կլինի։ Սովորաբար նման մարդիկ փորձում են իդեալական թվալ, որ չկասկածես, ամեն ինչ ճիշտ են անում, մի հատ ստուգի են մարդկանց, ովքեր իրանց շատ ճիշտ են պահում։ Արեգը։ Հետո՞վ է։ Մեր կողքի սենյակից է, շատ իդեալական է, ու ամեն ինչ անում է, որ հանրակացարանից դուրս չմնա։ Լավ, ես իրան կստուգեմ։ Խնդրում եմ քեզ զգույշ եղի, Արսենը միշտ կողք կտա լինելու, ինքը տարածքում է, ոչ մի րոպեով չի հեռանա։ Ուայ, լավ էլի պապ, տենց պետք չի։ Չի քննարկում։ Լավ։ Կամիլ, շնորհակալ եմ։ Հասցրեցիր։ Բարի երեկո։ Ես միշտ եմ հասցնում։ Մի տարի կա, կապրենք կտեսնենք։ Ով իմանա, ժամանակը մեկ-մեկ նենց ա թռնում։ Վայ, կարողա մի տարին դառնա մի ամիս։ Վայ, գնա, հա գնա սենյակը։ Ուշացար։ 16 հապակաս։ 6 րոպեն մեկ-մեկ այնքան երկար ա թվում։ Շատ ես երկարացնում, գնացեք ձեր սենյակները, արագ։ Բարի գիշեր։ Ես այսօր ցերեկը մի քիչ կոպիտ էի։ Ինչ նկատի ունես, որ տանակ էր պայլ վրաս։ Դե մի քիչ շատ կոպիտ էի։ Ես սովորաբար այդպես չեմ արձակվում մարդկանց վրա, ուղղակի չբացատրված ագրեսիան։ Ես փորձում եմ ամեն ինչ հարթել, իսկ դու ավելի ես իմ վրա ազդում։ Ձեր տանակ չկա, չէ՞։ Լավ, մի խոսքով անցած լինի, մանավանդ որ ես էի գինում ինչ քնաբեր լցրել։ Լավ կատակարեցի։ Հա, շատ տարօրինակ հումորի զգացում ունես, ի դեպ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Բարի երեկո։ Լավ հասցրեցիր։ Մի հատ ինձ նայ։ Նման եմ գաղտնի գործակալի։ Դե պատկերացրու, որ ինձ որպես գաղտնի գործակալ ներդրել են ինչ-որ մի ընկերությունում, որտեղ տարբեր տեսակի հանցագործություններ են կատարվում։ Չեմ հասկանում, ինչ ես ասում։ Էդի դա փորձում, վաղը պետքա ցույց տա։ Հա, հասկացա, այդ ջուտ։ Ինձ էլ թված։ Ինչ թված։
Չէ, հեչ, ինչ ես կարծում? Դասս եմ անում։ Հա, Էսթեր, լսի, որ խոսում էիր քո այդ միայնակ լինելուց։ Դե հերիքա էլի, ով հասավ երեսով տվեց։ Սխալ հասկացար ինձ։ Ես մենակ եմ ես աշխարհում, հա, լրիվ մենակ։ Հերիքա, հա, եկեք այսքանով այս թեման փակենք, հա։ Պետք չէր նորից այդ թեմայով խոսել։ Հա, բայց քո համար տարօրինակ չի։ Չէ, աշխարհում կան լիքը միայնակ մարդիկ։ Ուզում ես կարանք գնանք մանկատուն ու տեսնես, թե ինչքան լքված երեխեք կան, ովքեր մի օր կմեծանան ու Էսթերի նման միայնակ մեծահասակներ կդառնան։ Նենց որ հերիքա այդ թեմայով խոսաս իրա մոտ եղավ։ Վերջան, հաջան, քեզ մի հատ բան խնդրեմ, էլի։ Չէ, հիմա փող չեմ կարատամ, այս պահին հնարավոր չի, գոնե մի շաբաթից, էլի։ Չէ, փողի մասին չեմ ասում։ Ինչ ա եղել։ Կարամ ստեղ մնամ։ 24 ժամ աշխատես։ Չէ, նկատի ունեմ ստեղ քնեմ։ Ինչի՞։ Մի քիչ ֆինանսական խնդիրներ ունեմ, մեկ էլ պիտի տան հարց լուծեմ, էլի, մի երկու շաբաթ կտևի, շուտ լուծեմ հարցերս ու էլ չեմ անհանգստացնի։ Լավ, բայց աշխատավարձիցը պահելու է։ Արշկա։ Գնայք, տեսեք ոնց եք տեղավորվում։ Ոնց ենք տեղավորվում։ Հետս էլի մարդ կա։ Հա, շավարշն է։ Ինքն էլ խնդրեց, որ մի երկու շաբաթ մնա։ Շավարշը։ Ինքը ինչի։ Ես քեզ ավելորդ հարցեր տվեցի։ Իրան էլ չեմ տվել։ Պարզա։ Այդ լիքը տեղ կա, հանգիստ ձեր համար տեղավորվեք։ Լավ, ապրես։ Դու լավ ես։ Արսեն ջան։ Հա ջան։ Դու արդեն գնում ես։ Չէ, Շավո ջան։ Պարզվում է իրար հետ ենք մնալու։ Ոնց։ Դե ֆինանսական խնդիրներ ունեմ, մեկ էլ տան հարց պիտի լուծեմ, էլի։ Ահա, շատ լավ եմ քեզ հասկանում։ Դե նույն օրի մարդիկ ենք, չէ։ Ես թազա ավտո եմ բերել։ Հա, ծերը կբերեցին։ Ո՞վ ա բերել։ Եսին, մարդեր էլի։ Սիր ծանոթ ավտո է։ Ծանոթ ա, որտեղից։ Չէ, չէ, ինձ թվաց բաժանարի ավտոն ա։ Չէ, էսի ծանոթ ավտո չի։ Ինչ խնդիր ունի որ։ Կարելի է ասել խնդիր չունի, պրոֆիլակտիկ բերել է, էլի։ Դե լավ, ես լվացվում դուրս կամ դու պարկի հանգստացի, մի ժամից կգա։ Լավ, լավ։ Վարդան։ Ինչ ես զանգել, հո բան չի եղել։ Մեքենայի մեջ անձնագիրը տա բոլոր անձնական իրերդ, նկարներ ու փաստաթղթեր։ Չի կարա մեքենաց տեղ մնա։ Եթե տեսնեն շատ վտանգավոր է, վաղը ցերեկը հարմարացնեմ բերեմ ձեր տուն։ Ահա վեր, ամեն ինչ կարքին, հա։ Հա, Կամիլը եկել է ներսում է։ Բարձր։ Վարդան, ամեն ինչ լավ կլինի, քանի դեռ Արտուշը չգիտի, որ մեր մարդը ներսում է։ Կամիլին վտանգ չի սպառնում։ Չէ, դե չի էլ իմանա, որտեղից պետք է իմանա։ Հա, դե ես ամեն ինչի մասին գիտենք ես, դու ու Կամիլը։ Հուսամետրես էլ կմնա։ Արդեն չես վստահում ինձ։ Վարդան։ Վստահում եմ ու խնդրում եմ ուշադիր լինես։ Ես Կամիլի համար կյանքս էլ չեմ խնայի, հավատացնում եմ քեզ։ Ու Արտուշը երբեք չի իմանա, որ մենք ներսում մարդ ունենք։ Այդ ես քեզ երաշխավորում եմ։ Վստահ ես։ Հաստատ իր ավտոն է։ Լավ, ի՞նչ գործ ունի Վարդան Ադամյանի մեքենան հանրակացարանի կողքի բոքսերում։ Ախր ո՞նց կարա տեն զուգատիպություն լինի։ Սաղ քաղաքի բոքսերը թողել է, մեքենան բերել է այդտեղ, հա։ Ես մի բան եմ կասկածում։ Իմացել ա, որ մենք մարդ ենք ուղարկել, ինքն էլ իր մարդ ունա ուզում բերի, որ հետևի։ Չէ, այդ ո՞նց կարար իմանար, հա։ Իսկ բացի մեզանից էլ ով գիտեր դրա մասին։ Էն որ մենք մարդ էինք մանկալից, որ ուղարկեինք հանրակացարան, մարդիկ կային, որ գիտեին։ Բայց էն որ սոսին ենք ուղարկել, մենակ իրեքս գիտենք։
Ես դուք ու սոսը։ Այսինքն ուզում ես ասես, որ Ադամյանը մարդ է ուղարկել հանրակացարան, որ գտնի մեր մարդուն, հա՞։ Ահա, ու հենց դրա համար էլ ավտոն բերել է այդ կողքի բոքսը։ Իր ավտոն ոչ մի խնդիր էլ չունի։ Հաստատ չունի։ Հա, հետիս աշխատողն է, նորմալ խելոք տղայա ինքն է ասել։ Հաստորեն, Վարդանին առիթ է պետք, որ այդ կողմերը երևա, հա՞։ Հա։ Դա վետ ինչ է ուզում ինձանից, հա՞։ Ինչի՞ չի հանգստանում։ Են ինչ-որ իրա հետ եղավ, հերիք չի իրան, հա՞։ Բա հիմա ես ինչ անեմ։ Ուշադիր եղի, հենց որ այդ կողմերը երևա, անպայման դրան կհետևես։ Սոսին էլ ասում ես, որ ոստիկանությունից հանրակացարանում մարդ կա, թող զգուշ լինի ու ուշադիր։ Հասկացա։ Եթե Լիլիթն է, չէ, այդ դեպքում ինքը չէր խմի այդքան։ Էստեր, դու ոնց որ չես խմում, հա՞։ Խմում եմ, ուղղակի քիչ։ Էստեր, այդ սխալը պետք է ուղղել։ Հիմա։ Բոլորիս ուշադրությունը շեղեց ու… Վախեցա։ Էստեն էստեղ լիներ կլացեր։ Իսկ ուր էստերը իրոք ուշացավ։ Փիսի կնստել մի մոտ անկյունում, հանքերը գիտել ու լացել իմ։ Այ։ Կարաս լրջանաս։ Մեկ-մեկ գոնե։ Գնամ տեսնեմ ուրա։ Գնա։ Esther.